Տիկին Խաչատրյան, խնդրում եմ ներկայացնեք մեր բջջային հեռախոսների արգելքի արդյունքը դպրոցներում։ Պարոն քաղաքապետ, դպրոցներում բջջային հեռախոսների օգտագործման սահմանափակման արդյունավետությունը գնահատելու համար իրականացրել ենք հարցում սովորողների 5-ից 9-րդ դասարանում, ավելի շուտ 5-ից 12-րդ դասարանում սովորողների, ուսուցիչների, վարչական աշխատակիցների եւ ծնողների շրջանում։ Հարցման նպատակն էր, ինչպես նշեցի, ուսումնասիրել բջջային հեռախոսների օգտագործման սահմանափակման ազդեցությունը հիմնականում ուսումնական գործընթացի արդյունավետության, սովորողների վարքի, հաղորդակցության եւ ընդհանուր դպրոցական միջավայրի վրա։ Հարցմանն առավել ակտիվ մասնակցություն են ցուցաբերել Կենտրոն, Արաբկիր, Շենգավիթ եւ Նոր Նորք վարչական շրջանները, իսկ սովորողներից 7-րդ դասարանցիները առավել ակտիվ են գտնվել։ Արդյունքների համադրված վերլուծությունը ցույց է տալիս, որ բջջային հեռախոսների օգտագործման սահմանափակումը ընդհանուր առմամբ դրական է ընկալվում ինչպես ուսուցիչների, այնպես էլ ծնողների եւ սովորողների կողմից։ Այն դիտարկվում է որպես կարևոր գործոն, որը նպաստում է դասերի ընթացքում սովորողների ուշադրության առավել կենտրոնացմանը եւ դպրոցական կարգապահության ամրապնդմանը, ստեղծելով ավելի արդյունավետ եւ նպատակային ուսումնական միջավայր։ Ուսուցիչների դիտարկմամբ սահմանափակումն էական դժվարություններ չի առաջացրել ուսուցման կազմակերպման գործընթացում, թեպետ դասերի ընթացքում երբեմն առաջանում են ուսումնական նպատակներով հեռախոսների կիրառման անհրաժեշտությունը, ընդհանուր մոտեցումը վկայում է սակայն, որ սահմանափակումը չի խոչընդոտում ուսումնական գործընթացին, այլ նպաստում է տեխնոլոգիաների առավել նպատակային եւ վերահսկվող օգտագործմանը։ Իսկ ծնողների շրջանում արձանագրվել է անվերապահ աջակցություն սահմանափակմանը, ինչը վկայում է, որ այն ընկալվում է որպես կարևոր քայլ երեխաների կրթության որակի եւ դպրոցական միջավայրի բարելավման ուղղությամբ։ Հատկանշական է նաև, որ դասղեկների դիտարկմամբ սահմանափակումների կիրառումից հետո նվազել են սովորողների միջև առցանց կոնֆլիկտների եւ կիբերբուլինգի դեպքերը, ինչը վկայում է սահմանափակման ոչ միայն ուսումնական, այլև սոցիալ-հոգեբանական դրական ազդեցության մասին։ Ընդհանուր առմամբ հարցման արդյունքները ցույց են տալիս, որ բջջային հեռախոսների օգտագործման սահմանափակումը հանդիսանում է կրթական գործընթացի արդյունավետության բարձրացմանը, կարգապահության ամրապնդմանը եւ դպրոցական առողջ միջավայրի ձևավորման նպաստման կարևոր գործոն է։ Թեև տեսասահիկում ներկայացված են եւս այլ տվյալներ, որոնք ավելի շատ քանակական են, իսկ առաջադիմության որակի համեմատական վերլուծությունը, պարոն քաղաքապետ, կներկայացնեմ ուսումնական տարվա ավարտին համադրելով առաջին եւ երկրորդ կիսամյակների արդյունքները։ Տիկին Խաչատրյան, այնուամենայնիվ թվերն էլ խնդրում եմ բարձրաձայնեք։ Շատ լավ։ Հարցումը տրամադրվել է բոլոր դպրոցներին, ավելի շուտ դպրոցների միջոցով նշածս թիրախային բոլոր խմբերին։ Մասնակցությունը եղել է, հարցմանը մասնակցել են շուրջ 20,000 հարցվողներ, ընտրանքը պատահական է։ 90% ուսուցիչների գնահատել, ներողություն, մասնակցության ցուցանիշները նշեմ, որ հարցված ուսուցիչների 48.2%-ը 20 եւ ավելի տարի փորձառություն ունեցող մանկավարժներ են, ինչպես նշեցի, նաեւ մեծամասամբ 7-րդ դասարանցիներն են ակտիվ գտնվել հարցմանը մասնակցելիս, կազմում են հարցվողների 22%-ը։ Այն հարցին, թե տեղյակ են արդյոք սահմանափակումներին, մի փոքր տարակուսանք է հարուցել ոչ 100%-անոց ցուցանիշը, բայց հաշվի առնելով, որ շուրջ 2 տասնյակ հազար քաղաքացիների շրջանում է հարցումն իրականացվել, չեմ բացառում նաև վրիպումներ կամ պատճառները հետո կհասկանանք, հա, ինչու 100%-ով իրազեկված չեն, բաշխվել են հետևյալ կերպ՝ 93,5, 72,9 եւ 85,7 համապատասխան տոկոսային հարաբերակցությամբ։ Այն հարցին, թե արդյոք բարելավել է, սահմանափակումը դրականորեն է ազդել սովորողների ուշադրության վրա, համապատասխանաբար պատասխաններն են 82,5, 32,1 եւ 16%, սովորողները մի փոքր վերապահումով են, կարծում եմ, օբյեկտիվորեն վերաբերվել հարցին։ Հեռախոսների սահմանափակումը արդյոք կարգապահությանը նպաստում է, թե ոչ, դարձյալ 82,1, 32,4 եւ 19,9%-ային հարաբերակցությամբ են բաշխվել պատասխանները ըստ թիրախային խմբերի։ Առաջադիմության որակի վրա սովորողների 49,1%-ը պատասխանել է, որ ազդում է դրականորեն, իսկ ծնողների 37,6%-ը, բայց ինչպես նշեցի, սա բանավոր հարցման եւ ավելի շատ որակական հարցում է, իսկ թվանշային ամփոփումից հետո կիսամյակների վերլուծությունը կներկայացվի եւ կարծում եմ այդտեղ ավելի իրական պատկեր կունենանք։ Եւ արդյոք հեռախոսների օգտագործման կարիք լինում է դասերի ընթացքում թե ոչ, 19%, 71,2% եւ 22,3% համապատասխանաբար պատասխաններ ենք ստացել։ Ես կցանկանայի նշել վերջին տվյալը, ըստ որի շատ կարևոր տվյալ, արդյոք կոնֆլիկտները սովորողների շրջանում պակասել են թե ոչ, եւ 63,4% ունենք պատասխան, ըստ որի կարող ենք փաստել, որ դրանք նվազել են։ Եվս մի հարց ենք բարձրացրել, արդյոք հեռախոսների սահմանափակումը խոչընդոտներ առաջացնում է ծնողների հետ կապի հաստատման կամ տեղեկատվություն արագ ստանալու հետ կապված թե ոչ, 70% հարցվածները պատասխանել են, որ խնդիր չի առաջացնում։ Եւ ընդհանուր գնահատմամբ 93,3, 80,7, 82,7 եւ 96,5% դարձյալ համապատասխանաբար ըստ հարցվողների թիրախային խմբերի աջակցությունը նշյալ փոփոխության, հօգուտ նշյալ փոփոխության արձանագրված պատկերն է։ Շնորհակալ եմ, տիկին Խաչատրյան, արձանագրենք, որ բջջայինների սահմանափակումը դպրոցներում եւ ծնողների, եւ սովորողների, եւ ուսուցիչների գերակշիռ մեծամասնության գնահատմամբ ճիշտ քայլ է եղել, եւ կարծում եմ, որ սա այն կարևոր եւ առաջնային պարզ քայլերից էր, որ մենք պարտավոր էինք իրականացնել, եւ շատ ուրախալի է, որ արդյունքները բոլորի կողմից դրական են գնահատվում։